Նախագահական ընտրություններից հետո սահմանադրության ձևավորվել է նոր կառավարություն։ Հանրապետության նախագահն այսօր արտաքին գործերի նախարարությունում նորանշանակ նախարարին է ներկայացրել։ Կարեմ Միրզոյանին Բաքու Սահակյանը բնութագրել է որպես մեծ փորձ ունեցող կադրային դիվանագետ։ Կարեմ Միրզոյանը կադրային դիվանագետ է եւ ունի աշխատանքային մեծ փորձ։ Նա եղել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Հայաստանի Հանրապետությունում։ Ներկայացրել է Հայաստանը Սև Ծովյան տնտեսական համագործակցության կազմակերպությունում, զբաղեցրել է պատասխանատու պաշտոններ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության կենտրոնական ապարատում։ Համոզված եմ, որ նրա ղեկավարությամբ արտաքին գործերի նախարարության աշխատանքին կղաղորդվի նոր որակ։ Միևնույն ժամանակ նախագահը գնահատել է նախարարի տեղակալ Վասիլի Աթաջանյանի ավանդը նախարարության գործունեության մեջ։ Բաքո Սահակյանն արտաքին քաղաքականությունը համարել է մեր պետության կենսագործունեության կարևորագույն ուղղություններից մեկը։ Նրա արդյունավետ իրականացման համար անհրաժեշտ է քրտնաջան աշխատանք թե կենտրոնական ապարատի, թե ներկայացուցիչների կողմից։ Մեր արտաքին քաղաքականության առանցքային ուղղություններից է ադրբեջանա-ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթաց։ Պետք է նշեմ, որ այս հարցի վերաբերյալ պաշտոնական Ստեփանակերտի դիրքորոշումը բավականին հստակ է։ Ցանկացած վիճահարույց խնդիր պետք է կարգավորի բացառապես խաղաղ ճանապարհով, անմիջական երկխոսության միջոցով։ Մենք պատրաստ ենք Ադրբեջանի հետ քննարկել ցանկացած հարց, լինի դա քաղաքական, ռազմական, թե մարդասիրական։ Արցախը պետք է մասնակցի բանակցային գործընթացի բոլոր փուլերին։ Կարգավորման փիլիսոփայության շուրջ կարծիքների փոխանակումից մինչև կոնկրետ քայլերի և պայմանավորվածությունների մշակումն ու իրագործումը։ Միևնույն ժամանակ ակնհայտ է, որ խոսք անգամ լինել չի կարող Արցախի անկախության և նրա անվտանգության չնչինիսկ թուլացման մասին։ Մեր ժողովրդի համար դրանք բացառիկ արժեքներ են և ենթակա չեն սակարկություն։ Անհրաժեշտ է հաշվի առնել նաև, որ վերադարձ 1988 թվականի իրողություններին թե կարգավիճակի և թե վարչատարածքային առումով անհնարին է։ Դա պրագմատիկ մոտեցում է, որի հիմքում ընկած են մեր անցած դժվարին ուղին, միջազգային փորձ և իրավունքը, ինչպես նաև արդարության գաղափարը։ Հակամարտության կարգավորումը մեր պետության արտաքին քաղաքականության կարևոր, բայց թերևս միակ առանցքային ուղղությունը չէ։ Ոչ պակաս կարևորություն ունի մեր հանրապետության միջազգային ճանաչումը։ Թեպետ այս երկու խնդիրները սերտորեն փոխկապակցված են իրար հետ, այնուամենայնիվ դրանք տարբեր գործընթացներ են։ Հետևաբար երկրի ղեկավարի կոչն է ակտիվացնել աշխատանքները նաև այդ ուղղությամբ։ Այս գործընթացի արդյունավետ իրականացման համար որպես նախապայման անհրաժեշտ է նոր որակ հաղորդել մեր հանրապետության, նրա պատմության, տնտեսության, քաղաքականության, մշակույթի մասին տեղեկությունների սփռման գործընթացին, ինչը հանդիսանում է Արցախը տարբեր պետություններին ճանաչելի դարձնելու քաղաքականության հիմք։ Ինչ վերաբերում է մեր արտաքին քաղաքականությանը, ապա ինչպես բազմիցս նշել եմ, նրա հիմքում ընկած են հավասարակշռվածության և բազմաուղղվածության սկզբունքները։ Մենք պետք է բարի դրացիական հարաբերություններ պահպանենք, ինչպես Ռուսաստանի, ԱՄՆ-ի, Եվրոպայի, այնպես էլ տարածաշրջանի պետությունների հետ։ Դա պայմանավորված է ինչպես մեր տարածաշրջանի յուրահատկությամբ, այնպես էլ Սփյուռքի առկայությամբ։ Կարծում եմ, որ առաջադրանքներն ու խնդիրները պարզ են, և ես ակնկալում եմ ձեզնից ըմբռնում և աշխատանքի հանդեպ համապատասխան մոտեցում։ Նախարար լինելը ցանկացած երկրում պատասխանատու է, սակայն պատասխանատվության չափը մեծ է, երբ խոսքը չճանաչված հանրապետության արտաքին գործերի նախարարի մասին է, գտնում է նորանշանակ նախարարը։ Պետք է մեր թիմով աշխատենք, մենք ունենք հստակ նպատակներ, հստակ ծրագրեր, մասնավորապես նոր պարոն նախագահն որոշ դրանցից որոշները շարադրեց մեր առջև։ Կարծում եմ, առաջնորդվելով այդ նպատակներով, այդ ուղղությունները մենք կարողանանք հասնել մեր առջև դրված խնդիրների կատարմանը։ Հանդիպմանը նաև անդրադարձ է կատարվել արտգործնախարարության աշխատանքների կազմակերպման հարցերին։ Սամվել Բալայան, Մերժոն Հարաբեդյան, օր